Բարի լույս, մենք Վիեննայում ենք։ Մադրիդում 20 անմոռանալի ժամեր անցկացնելուց հետո եկել ենք Վիեննա մի քիչ ման գալու, քանի որ ոչ մի կոնկրետ բան չունեինք պլանավորած Վիեննայի համար, կպտտվենք կենտրոնի քյարթու տուրիստական կետերով ու ձեզ ցույց կտանք հայտնի տերսարժան շինությունները։ Այրոպորտից երկաթգծի կայարան կարող գաք էքսպրեսով իրանց 430 եվրո արժի մի անձի համար, ստեղից էլ արդեն մետրոյով կամ ոտով հանգիստ կարող կենտրոնում պտտվեք։ Վիեննայի երկաթգծի կայարանի մոտ վարձել էինք առանձնասենյակ օրը 60 եվրոյով հայտնի A&O հոստելների ցանցում։ Հիշում եք, որ ցույց էի տալի Փարիզի պուլպուլակները ու ասում էի, որ իրանք շատ անհարմար տարբերակ են մտածել ու Հայաստանի պուլպուլակները ավելի հարմար են։ Փաստորեն ավստրիացիք կարացել են էլ ավելի անհարմար պուլպուլակի ձև մտածեն։ Կարծքիշեն ունի 72 մետր բարձրություն, կառուցվել է 1716-ից 37 թվականների ընթացքում ու համարվում է Վիեննայի ամենանշանավոր բարոկո եկեղեցին։ Մուտքը ներս փողով էր, նենց որ կբավարարվենք մենակ դրսի տեսարաններով։ Քաղաքում չգիտես խի ամենուր ԼԳԲՏ դրոշներ ա կախած, տրամվայների վրա, օպերայի շենքի վրա, ուրիշ երկրների դեսպանատների վրա։ Հասկացանք, լավ է, ապրեք, սա լավ է, բայց խի այդքան շատ այդ չենք ջոգում։ Վիեննայի օպերայի շենքը կառուցվել է 1861-ից 69 թվականներին ու հիմա այնտեղ ինչ-որ համեր կա, ոնց որ դուրս ելը գնանք ինչա։ Չգիտեմ բոլոր երկրներում է Եվրոպայի թե չէ, բայց Ֆրանսիայում, Իսպանիայում ու Ավստրիայում Starbucks-ի գները նույնն է։ Հիշում եք, որ Գարի Պոտերում ասում էր Точио имя нельзя называть, մենք գտել ենք դրա հայկական վերսիան Точио имя нельзя называть в Армении։ Յոհան Վոլֆգանգ Գյոթե։ Փաստորեն հունիսի 1-ից 18-ը Վիեննայում գեյ պարադների օր է, դրա համար անգամ անցումները գույնզգույն պրայդի գույներով արված։ Մի ժամա ֆռում ենք կենտրոնում, բայց ոչ թե սիրուն տեղեր էինք ման գալի, իրականում այլ մի բան։ Իհարկե բրատվուրստ։ Ավստրիայում նույնպես առիթը բաց չեն թողում խանութի աշխատողները, առևտուր անելուց հետո քեզ վերադարձնեն ժեխ կոպեկներ լիքը։ Մենք էլ առիթը բաց չենք թողում, այդ ժեխը վերադարձնենք իրանց։ Ասում են ստե մեկ Մոցարտն է բրատվուրստ կերը, մեկ էլ մենք։ Եթե համեմատական տանենք Վիեննան ու Փարիզը, իդեալական մաքրություն է ստեղ։ Մի հատ բացառություն կա, երեք անցումում տեսանք մի 5 տեղ քաքել էին, իրար կողք ոնց որ հանրային զուգան էին սարքել, բայց դա էդի բոմժերի զոնան է, այդ թող լինի ընդունելի։ Սովորաբար Մակդոնալդսը էդի ինտերնետի ու զուգանի փրկության միակ կետերից է լինում տարբեր երկրներում, բայց այդտեղ թալաների կես եվրո զուգանի մուտքը ու զուգանն էս չի դրա հաշվին մաքուր էր պահած, խոզանոց էր ներսը, համել կես եվրո։ Всё, անգան կանձրևի տակ աշկիս այսքանով ավարտված է մեր գեղեցիկ վլոգը։ Ապորինի ներխուժում թանգարանի տարածք, որպեսզի չտրճվեն։ Պահակը հավոր ջուղայն է։ Որոշել ենք տրամվայով գնանք, բայց չգիտենք ոնց տոմս ապրենք։ Թողների մեզ Վիեննայի քաղաքապետարանը, բայց մենք այդպես էլ չհասկացանք տրամվայի տոմսը որտեղից պիտի առնենք։ Միակ բանը որ տեսանք, ներսի մի հատ սեյֆ բոքս կար, մեջը ոնց որ ծակում էին տոմսերը, բայց այդ տոմսերը որտեղից գտնես ու առնես հասկանալի չի, որտեղ կանգառում ոչ մի բան չկա, մտնելուց է խառը մտնում ես, ինչ որ ապարատ չկա, հենց որ ձրի ենք եկել այս անգամ։ Տրանսպորտային համակարգից հեշտ օգտվելու համար կարաք օգտվեք City Mapper ծրագրից ու պարզվեց, որ տրամվայի տոմսը կարաք գնեք առաջի վագոնում տեղադրված տերմինալի միջոցով։ Երեք անձրևի պատճառով չկարացանք քաղաքը միջև վերջ նկարենք, այսօր որոշել ենք երկրորդ փորձը անենք
Եկեղեցիները ինչ որ ակտիվացել են ու զնգստում են ժամը 12-ին իրենց ղողանջները ու ոնց որ մրցում կպնեն ումը ավելի բարձր կզնգա։ Սուրբ Ստեփանոս եկեղեցին կառուցվել է 1160 թվականին։ Խոշոր ընդլայնումներն ու վերակառուցումները տևել են մինչև 1511 թվականը։ Եկեղեցու աշտարակն ունի 136 մետր բարձրություն ու իր կառուցումը տևել է 65 տարի։ Ապօրինի ներքուժում եկեղեցու բաշտը գնում ենք Կվազիմոդոյի մոտ։ Աստիճանները այնքան շատ է, որ փոշմանում ես, դաժե որ ձրի ես մտես, թե որ մնաց որ փոխտ է։ Ու որ մարդիկ իջնում են, անկախ քեզնից ասում ես դիլավ ես մի հատ աստիճան էլ կբարձրանա, կանգստանա, բայց նույն ձև էթում անվերջի, ծերը չի երևում։ Ամենաբոցենը, որ հասնում ես վերև ու խանութ է էլի վերևը, այդքան բան, պրոստը խանութ։ Ես եկեղեցիները ուղղակի ես հարգում եմ, իրանց պես բիզնես գոյություն չունի, մտածածը ցանկացած ձև ոնց կարաս իրանց գումար տաս։ Եկեղեցու մեջտեղը մտնելու համար դու պիտի գումար տաս, դու կարաս ուղղակի գումար տաս, մոմի գումար տաս քարտով, քեշով, կոպեկով, ամեն ձև։ Եկեղեցու մեջը մտնելու համար քարտերը չգիտես խի չի ընդունվում, բայց կողքի սարքով կարաս ուղղակի գումար տաս, այսինքն ամեն ինչից փող են աշխատում, հալալա իրանց ինչպես։ Այս եկեղեցին լրիվ Էյֆելյան աշտարակի պես է, որ այսքան հելար ուլը այսքան էլ պիտի իջնես, ուղղակի Էյֆելի տարբերությունն էր, որ ընդ գոնե լիֆտ կար, ստե պիտի ոտով իջնես այսքան։ Պարզվում է Վիեննայի առաջին կաֆեն 1720 թվականին մի հատ հայ շպիոն է բացել, եկանք ստեղ մի հատ կոֆե խմենք ու գնանք առաջ։ Եկել ենք նուդլներ փորձենք, սենց մեծ պորցիան արժի 7.40 եվրո, ամենահայտնի կետերից է նուդլների Վիեննայի, կոնսորտը շատ համով առնելու։ Վիեննայում կա նաև երկրորդ համաշխարհայինում հաղթած սովետական բանակի զինվորներին նվիրված հուշարձան, ինչպես նաև անթիվ-պլանի խանութներ կենտրոնում, որոնց ներսում նկարահանումն արգելված է։ Մայրամուտին գնացինք Բելվեդերի պալատները, որտեղ է գտնվում նաև Բելվեդերի թանգարանը ու Գուստավ Կլինտի հայտնի համբույր նկարը։ Ու այսքանով ավարտեցինք Վիեննայի մեր կարճ ճամփորդությունը։ Հիշեք, որ անկախ ձեր ունեցած գումարի քանակից շատ ֆռացեք։ Կհանդիպենք։